Գոհ եք ինձանից, ողջույն։ Իհարկե գոհ ենք, շատ գոհ ենք։ Ձեր ծրագրերից։ Ո՞նց եք։ Որ տեսնում ենք շատ լավ։ Ավելի ուրախ։ Ճանաչում եմ, Հա։ ծանոթացել ենք էլի Լոլիմենի։ Ո՞նց եք տրամադրված մեր գաղափարների շուրջ, ոնց երկրի կառավարման։ Տրամադրած, պրոստը որ տես լինի լավ կլինի, էլի ոնց ասել եմ։ Տենց լինի մի դեպքում, եթե օգնում եք մեր այդ ծրագիրը իրականացնենք։ Ի՞նչ ա եղել ոտին։ Ես ոտերի, ոտքի վնասվածքների մասնագետ եմ։ Այնքան եմ ստացել, որ արդեն սովորել եմ այդ բանը։ Շատ ունեք։ Ուրիշներին է թե մերը։ Խելամիտ ուղի Հայաստանի համար։ Բոլորը տենց են ասում, բայց վերջում վատ է։ Բայց խելամիտ ուղի մենակ մենք ենք առաջարկում։ Հա, այդ Փաշինյանի ինչ խնդրենք էլի, հեռացնենք նրան իշխանությունից։ Քիչ ա մնում համոզի, գիտես։ Հայ ազգային կոնգրեսի վարչապետի թեկնածուն եմ։ Գիտե։ Ճանաչում ես։ Հա։ Ես էլ մեր նախընտրական ծրագիրն է։ Աստված պահապան։ Ես նկատել եմ, որ Ղարաբաղցիք սաղ շատ լավ են մեզ վերաբերվում։ Շատ լավ։ Շատ պարտավոր է։ Էդի նկատել եմ արդեն, 10-րդ համարն ասա։ Կմտածեմ։ Արդեն գոհ ենք, որ կմտածեք։ Ես մտածող մարդ եմ։ Հայաստանի խելամիտ ուղին ենք առաջարկում։ Նշանակում է հենց մտածող մարդկանց մասին ենք խոսում։ Պայքարում ենք։ Ես ձեր կողմից եմ ցավոտ տան։ Եղավ։ Բայվոյ։ Շատ նորմալ, լավ ծրագիր է, երկաթուղու կառուցումով, Իրանի հետ մեզ կապող։ Всё, կարդանք, իմանանք, որ ուրիշ խնդիր չկա։ Հունիսի 7-ին էլ, եթե զինեք մեզ ձեր ձայնով, այդ ամեն ինչը պարտավորվում եմ անել։